Բարև ձեզ, սիրելի 4-րդ դասարանցիներ։ Մեզ մոտ մայրենի դաս է։ Հարմար տեղավորվեք, ձեզ հետ վերցրեք նաև ձեր բառատետրերը, որպեսզի սկսենք։ Սիրելի 4-րդ դասարանցիներ, բոլոր ժողովուրդներն էլ ստեղծել են հեքիաթներ, որոնց մեջ ամբողջացրել են իրենց երազանքներն ու ձգտումները։ Հեքիաթի հերոսները այն մարդիկ են, ովքեր լավագույնն են տվյալ ազգի մեջ։ Սովորաբար հեքիաթի վերջում միշտ հաղթում է բարին։ Վստահ եմ, որ գլխի ընկաք, այսօր մենք ուսումնասիրելու ենք մի հեքիաթ, որի հեղինակը ոչ թե մեկ անձ է, այլ ժողովուրդը, հայ ժողովուրդը, իսկ հեքիաթը կոչվում է «Ամենաթանկը հավասարների մեջ»։ Այսօրվա դասին կծանոթանանք «Ամենաթանկը հավասարների մեջ» հեքիաթի բովանդակությանը, կքննարկենք հեքիաթի հիմնական միտքը և ընթացքում կպատասխանենք հարցերին։ Այժմ առաջարկում եմ բացել ձեր բառատետրերը և գրել «տնտղել» բառի բացատրությունը։ «Տնտղել» նշանակում է ուշադրությամբ զննել։ Այն, երբ որ դուք տեսնում եք փողոցում մեկին և ուզում եք հասկանալ, ձեզ ծանոթ է թե ոչ, շատ ուշադիր նայում եք նրան, չէ՞, դուք այդ ժամանակ տնտղում եք։ Դե ինչ, սիրելի աշակերտներ, հիմա ձեր էկրաններին կտեսնեք հարց, կխնդրեմ, որպեսզի ազնվորեն պատասխանեք դրան։ Դու կարողանում ես գաղտնիք պահել։ Եվ ունենք հաջորդ հարցը. Ինչու է գաղտնապահությունը դրական հատկանիշ։ Պատկերացրու, դու որևէ գաղտնիք ես վստահել քո ընկերոջը և ուզում ես, որ դա մնա ձեր երկուսի միջև։ Եթե հանկարծ նա դրա մասին պատմի որևէ մեկին, դու քեզ վատ կզգաս, չէ՞։ Նշանակում է, որ անհրաժեշտ է քեզ վստահված գաղտնիքը պահել։ Իսկ այժմ եկեք սկսենք և ուսումնասիրենք «Ամենաթանկը հավասարների մեջ» հայկական հեքիաթը։ Մի թագավոր, որ իր երկրի կառավարիչ էր փնտրում, հանեց 3 միանման ոսկե արձանիկ, դրեց ցույց և ասաց. «Ով որ այս միանման արձանիկների մեջ գտնի ամենաթանկը, նա էլ կլինի իմ երկրի կառավարիչը»։ Սկսեցին գալ, հերթով մոտենում, առնում, տակու գլուխ նայում, տնտղում, ոմանք կշրում էին, ոմանք չափսերն էին առնում, բայց 3 ոսկե արձանիկներն արտաքնապես ոչնչով չէին տարբերվում, կշրով էլ հավասար էին, հղկվածությամբ, գեղեցկությամբ, նույնը։ Եվ ահա, ի վերջո, հայտնվում է նաև մեր հեքիաթի իմաստունը, ասում է. «Մի թել տվեք»։ Թելն առնում է, մտցնում արձանիկներից մեկի ականջը։ Թելի ծայրը մյուս ականջից դուրս է գալիս։ Առնում է թելը, մտցնում երկրորդ արձանիկի ականջը։ Թելի ծայրը դուրս է գալիս արձանիկի բերանից։ Թելը մտցնում է երրորդ արձանիկի ականջը։ Ծայրը գնում, ներսում կորչում է, մնում է խորքերում։ «Սա է, ասում է, հավասարների մեջ ամենաթանկը»։ «Դե դրա բացատրությունն էլ տուր»։ «Շատ լավ, թագավոր», ասում է իմաստունը։ «Առաջինը նման է այն մարդուն, որի ականջից ինչ մտնում, մյուսից նույնությամբ դուրս է գալիս, լսածից ոչինչ չի ըմբռնում»։ «Երկրորդը նման է այն մարդուն, որի ականջից մտածը լեզվի ծայրին է, դրան գաղտնիք հայտնել չի կարելի»։ «Իսկ երրորդը նման է այն մարդուն, որն իր լսածը խոր ըմբռնում է, պահում է ներսում»։ «Ապրես», ասում է թագավորը, իսկ ժողովուրդը կանգնած լսում է։ «Հենց դու կլինես իմ երկրի կառավարիչը»։ Ահա, սիրելի աշակերտներ, սա էր մեր հեքիաթը, որը իր մեջ ունի խորը իմաստ. Միշտ ապիր լսածդ կամ քեզ վստահված գաղտնիքը պատմել ուրիշներին։ Եղիր համբերատար և գաղտնապահ։ Ինչ ես կարծում։ Լսածդ արժե մի անգամից հայտնել մյուսներին, թե այն պահել որպես գաղտնիք, չէ որ այն քեզ վստահել են։ Իսկ երբ որ քեզ մի բան են ասում, դու հիշում ես դրա մասին, պահում ես քո մտքում, թե մոռանում ես ու անցնում է գնում։ Աշխատիր լինել երրորդի նման, լսածդ և մտապահել, և բերանից բաց չթողնել։
Հիմա ձեր էկրաններին կտեսնեք թևավոր խոսքեր, որոնք միասին կմեկնաբանենք. Մի ականջից մտնել, մյուսից դուրս գալ. Նախ փորձիր պատասխանել ինքդ, հետո կպատասխանենք միասին. Ականջից մտածը լեզվի ծայրին է. Շատ գիտես, քիչ խոսիր. Լռությունը ոսկի է. Դե ինչ ստացվեց, այժմ քննարկենք միասին. Մի ականջից մտնել, մյուսից դուրս գալ, նշանակում է ասածը չմտապահել, ոչինչ չհասկանալ։ Ականջից մտածը լեզվի ծայրին է, նշանակում է, երբ մի բան են վստահում, անմիջապես տվյալ մարդը դրա մասին հայտնում է մյուսներին։ Շատ գիտես, քիչ խոսիր։ Սա շատ լավ թևավոր խոսք է, հատկապես դասերի ժամերին։ Եթե շատ գիտեք, ոչինչ, հոգ չէ, դա ձերն է, մնում է ձեզ, աշխատեք քիչ խոսել, այդպես կհասցնեք ավելի շատ բան սովորել։ Լռությունը ոսկի է։ Սա նշանակում է, որ այն մարդը, ով կարողանում է գաղտնիք պահել, շատ թանկ մարդ է և շատ գնահատված է մյուսների կողմից։ Դե ինչ, սիրելի աշակերտներ, ամենաթանկը հավասարների մեջ հեքիաթը մեզ սովորեցրեց, որ շատ կարևոր է լինել գաղտնապահ, պահել քեզ վստահված գաղտնիքը և լսել ու հասկանալ մյուսներին։ Այսօրվա դասին այսքանը։ Ստեսություն։